Հա։ Լոչվում։ Դու ես լոչվում, այո։ Լոչվում ես, արա։ Էս քուչա ես սարքել։ Դու ես լոչվում, լավ։ Փորձես մեր հետ տես խոսալ։ Փորձես մեր հետ տես խոսալ։ Չես կարա։ Բառերը կտրի։ Լոչվես դու։ Քո զգուշացում քեզ քո ապրանքներին գնաս զգուշացրա։ Նայեք, ժողովուրդ, ասեց։ Բառերի իմաստը չգիտես դու։ Արա, ես որ գիտեի, դու լը կաթի հետ խաղ էիր անում։ Գիտես։ Բլթացրեց ու կրակն ընկավ։ Դե արա, արա, ելեք դուր։ Էլե մա։ Պրծնելու ասա։ Հենց մի արի ասա։ Մի սպասի պրծնելու, արի մի ասա դե։ Ասում է, հեսա կասեմ նստում ես տեղ, հա։ Լոչվում է։ Արա դու ոնց որ երկու տեղ գնացել եկել է, գիտես, դե արա դու այդ ինստիտուտի առաջի կուրսից դուս ես մնացել, դու փողոցը չգիտես ինչ է։ Դպրոցը չի ավարտել։ Հենց նոր լկտի պապաս հանդես բերեց Տիգրան Ավինյանը, փորձեց ընդդիմությանն ասել լոչվել, 25 Տիգրան անգամ Ավինյանը պատասխան ստացվավ։ Ինքը որ իրան ուզում է թույն են, որ փողոցում հասկան, փողոցի տղաց։ Այս մարդը առաջի կուրսից դուրս է մնացել։ Ինքը ինչ գիտի լոչվելն ինչ է, փողոցն ինչ է։ Դու շատ-շատ կարաս մարդկանց վրա գորգրես, հետո Միլիցիա կանչես։ Կարմիր բերետավորներին ձեն տաս։ Պարոն Հակոբյան, այս ինչ եղավ։ Ոնց որ միշտ էլի։ Թեթև կուրաժի տան, հետո մեծ գցում են ոտների։ Ժողովուրդ, հենց այդ է։ Մեծ-մեծ խոսում են, գցում են ոտներին ու հետո թռնում են, էլի չի կարելի, էլի։ Ուրեմն շատ տհաճ, անդուր իրավիճակ տեղի ունեցավ։ Տիգրան Ավինյանը փորձեց իրան պահել փողոցի խուժանի նման, այսինքն ինչ է նշանակում, ընդդիմադիր գործընկերներից մեր Գրիգորին Իսկանդարյան փորձեց ասել լոչվում ես, 10 անգամ լոճեցին իրան, որ ինքը հասկանար, որ չի կարելի մարդուն տենց բան ասել, ուղղակի չի կարելի, հասկանում եք, անթույլատրելի է։